Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Միանշանակ խիստ բացասական վերաբերմունք ունենք։ Ակնհայտ է, որ այն պայմաններում, երբ արդեն իսկ ընտրական պրոցեսը մեկնարկել է, կան ձևավորված ուժեր, ովքեր հայտարարել են խորհրդարանական ընտրությունների մասնակցության մասին, եւ հատկապես նաեւ այն ուժերը, ովքեր միանալով դաշինք են ստորագրել, այս պահին նման փոփոխություն նախաձեռնելը ոչ միայն ապօրինի է, այլ նաեւ ակնհայտ հակասահմանադրական։ Ամեն դեպքում սա միջամտություն է եւ մեր իրավական անվտանգությանը, եւ իրավական որոշակիության սկզբունքներին։ Չի կարող ընտրական պրոցեսի ընթացքում փոխվել խաղի կանոն եւ դա տարածվի այդ պահին արդեն իսկ ընթացող պրոցեսի վրա։ Իրավական հետևանք ինչ կարող է անել իրավական առումով, ոնց կկազմում է, վիճարկել, Ամեն դեպքում կարծում եմ Ազգային ժողովի ընդդիմությունը պետք է Սահմանադրական դատարան դիմի, փորձելով սահմանադրականության հարց բարձրացնել։ Պարոն Հարությունյան, դուք ինչպես որոշեցիք միանալ Սամվել Կարապետյանի ուժին, քանի որ այդ միջոցառումը ոչ բոլորն էին տեղյակ պահել, որ գայինք լուսաբանեինք, դրա համար ես հիմա եմ հարցնում։ Շատ վաղուց մեր միջև առաջացել էր նման ցանկություն փորձել որոշակի մասնակցություն ունենալ քաղաքական գործընթացի վրա, իսկ միջոցառման բարձրաձայնված լինելու մասին հստակ սահմանված ժամկետում ազդարարում տեղադրված ա եղել։ Միգուցե, քանի որ տեղեկատվություն չի եղել, թե ովքեր են անդամակցելու այդ կուսակցությանը եւ ինչ պրոցեսներ ա լինելու, կարծում եմ դրանով ա պայմանավորված, որ տեղյակ չեք եղել։ Հակակոմիտեի այս հայտարարությունը ինչպես կմեկնաբանեք, արդյոք դա չի կաշկանդում ձեզ։ Որ մեկնաբանությունը, կներեք։ Այդ որ ինչ որ աշխատակազմը դրանց կաշառք են տվել, նման հայտարարություն է տարածել հակակոմիտեը։ Մի քանի օր առաջ տեղի ունեցած դեպքով եք ասում։ Դրանից առաջ էլ մեր ձևովի հետ կապված էին տարածել։ Ինձ ոչ մի բան չի կաշկանդում, որովհետև այնքանով, որքանով մենք ներգրաված ենք ու արդեն իսկ որպես դաշնակից ուժ առիթ ենք ունեցել համագործակցելու, շփվելու, ես որպես եւ որպես իրավաբան, եւ որպես քաղաքացի, եւ որպես դաշինքի անդամ որևէ հակաօրինական բան չեմ տեսնում, որպեսզի կաշկանդվեմ։ Եվ երեք կուսակցություն է ձեր դաշինքում, եւ երեք կուսակցություն է ձեր դաշինքում, պարոն Հարությունյան։ Բոլորը հավասար իրավունք ունեք, այնուհանդերձ ուժերից մեկը դոմինանտ, օրինակ այն մյուսը, որ ոնց է Միավորված հայեր։ Օրինակ միավորված հայերը ավելի, ասենք, դոմինանտ լինի, քան ուժեղ Հայաստանը կամ ձեր ուժը կամ հակառակը։ Ես նման բան չեմ նկատել։ Մենք երեք առանձին կուսակցություն ենք, հատկապես նաև մեր մասով եւ Ուժեղ Հայաստանի եւ Միավորվածի մասով, ճանաչելով նաև նույն Նայիրի Սարգսյանին, վստահ պնդում եմ, որ մենք անկախ ենք ամբողջությամբ, ունենք ընդհանուր համոզմունքներ, ընդհանուր նպատակներ, ընդհանուր արդյունքի հասնելու ցանկություն, հետևաբար մեր ուժերը միավորելով մեկ ճանապարհ ենք պատրաստվում անցնել։